Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, բոլորով լավ գիտեք, որ այսօր մեր հարևան Իրանում, Իսլամական Հանրապետությունում փորձում են ժողովուրդը հեղափոխություն կատարեն, Ամերիկան, Իսրայելը ուզում են նորից կրկնեն իրենց հարձակումները, ռմբակոծումները, այդ ամեն ինչը կազդի մեր պետության վրա նույնպես, Աստված չանի, որ պատերազմը սկսվի նորից, տնտեսական անվտանգության խնդիրներ կան ու ասեմ, որ մենք պետք է միշտ ամեն ինչում պատրաստ լինենք, զգույն ունենք, ճիշտ քաղաքականություն կարողանանք մենք կատարենք այս ժամանակընթացքում, որ մենք կարողանանք մենակ պաշտպանենք մեր ժողովրդին, մեր պետությանը, ոչ թե տարբեր կողմերի հետ հիմա մենք փորձեն մեզ օգտագործեն, բանակցություններ տանեն, որ իրեն շահերի համար։ Պետք է մենակ մենք մտածենք մեր պետության շահերի համար, մեր անվտանգության համար, մեր ժողովրդի համար։ Հերթական ճանապարհորդության մեջ եմ, իմ հանդիպումներից հետո կապի մեջ կլինենք։ Բոլորիդ լավ օր եմ ցանկանում, լավ լինեք ժողովուրդ ջան, բոլորիդ լավ օր։